Հրատապանում հյուրընկալել եմ քաղաքագետ Էդվարդ Անտինյանին, պարոն Անտինյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Ըստ Հայաստանի վարչապետի, կառավարությունն իր ծրագրում գրված ամենամեծ խոստումը եւ պարտավորությունը ժողովրդի առջև կատարել է, այն է բացել խաղաղության դարաշրջան, խաղաղազարգացման դարաշրջան թե Հայաստանի համար եւ թե տարածաշրջանում։ Մենք տեսնում ենք, որ հակառակորդը չի կրակում, ավելին վերացրեց իր տարածքով մեր երկրի համար բեռների փոխադրման արգելքը, հիմա էլ բենզին է վաճառում։ Դուք կհամաձայնեք վարչապետի հետ։ Այն, որ ինքը համարում է, որ խաղաղություն է բերել, այդ խաղաղությունը Իրանից կախված չէ։ Եթե ինքը համարում է այդ խաղաղությունը բերելը, դա խոստացել է Իրան կամ Հայաստանին Իլհամ Ալիևը։ Ում անունից է խաղաղություն ասում։ Իսկ մենք վստահում ենք Իլհամ Ալիևին, սկսել ենք արդեն հավատալ, որ նա ազնվորեն ցանկանում է խաղաղություն, թե ցանկանում է ինքը խաղաղ ժամանակ ստանա այն, ինչի համար կարիք չկա պատերազմել։ Ինչ է ինքը ուզում, որ դրան չի հասնում։ Հիմա այսպես նայենք, երբ որ խաղաղության մասին խոսք է գնում, եւ Ալիևը շարունակում է ասել, եթե դուք սահմանադրությունը չփոխեք, այսինքն նշանակում է դուք տարածքային պահանջ եք ներկայացնում, դա նշանակում է դուք խաղաղություն չեք ուզում։ Նույն Ալիևն ասում է, ես եմ խաղաղության նախաձեռնողը եղել, ես եմ կետերը տվել։ Այսինքն ես խաղաղություն եմ ուզում, իսկ Հայաստանը չի ուզում։ Նա շարունակում է տարածքային պահանջ ունենալ Ադրբեջանի նկատմամբ։ Դրա համար մենք զինվում ենք, որ վաղը մյուս օրը չես իմանա ինչ կլինի։ Այդ նույն Ալիևը, որ կանգնում եւ ասում է, որ մեր պատմական տարածք պետքա վերադառնանք, նշում են, թե քանի միջազգային սիմպոզիում են անցկացրել, աշխարհով մեկ ներկայացրել, որ չկա Հայաստան պետություն, դա արևմտյան Ադրբեջանն է։ Հայաստանից ասում են, ինչի եք հավատում Ալիև, ոնց։ Ալիև ինչի հավատանք, բայց խաղաղությունը Ալիևի անունից չէին խոստացել մեզ։ Այսինքն, եթե այսպես նայենք, եթե Նիկոլ Փաշինյանը մի օր կանգնեց ու ասեց. միջազգային հանրությունը գտնում է, որ Արցախը պետքա լինի Ադրբեջանի կազմում։ Մենք ինչ կարող էինք անել։ Այսինքն ասում ենք Արցախը հայկական էր, թե դու դա էլ ես կասկածի տակ դնում։ Արցախը հայկական էր, մենք վատ բանակցեցինք, որի արդյունքում միջազգային հանրությունը գտա, որ Արցախը պետք է լինի Ադրբեջանի կազմում, մենք ստիպված ընդունեցինք իրողությունը, եթե դա այդպես է, հիմա Ալիևը դրած ամբողջ աշխարհով բացատրում է, որ հայերը եկվոր են, սա ադրբեջանական տարածք է, մենք պետք է վերադառնանք, եւ 57 երկիր իսլամական համագործակցության կազմակերպության անդամ դատապարտում է Հայաստանին, թե 300,000 ադրբեջանցուն ինչու չես ընդունում, այդ թվում դատապարտում է Իրանը, որին մենք բարեկամ ենք համարում, որին մենք սատարում ենք, այլսել որ երրորդ անգամ, որը մեզ դատապարտում է։ Այսինքն վաղը Նիկոլ Փաշինյանը պետք է կանգնի եւ ասի. «Ժողովուրդ ջան, գիտեք չէ, որ ես դեմ եմ այդ 300,000-ը գա»։ Բայց միջազգային հանրությունը գտնում է, որ նրանք պետք է գան։ Հո ես դեմ չեմ գնալու միջազգային հանրությանը։ Ներեցեք, ես երևի ինչ-որ բան բաց եմ թողնել, այդ դատապարտումը երբ է եղել կամ ինչ ֆորմատով է եղել, ուզում եմ հասկանալ։ 57 երկրի իսլամական համագործակցության կազմակերպությունը հունիսի 20-ին, երբ որ գնաց հանդիպեց Էրդողանի հետ, դրա հաջորդ օրը Ստամբուլում հավաքվեցին եւ որոշեցին, որ Հայաստանը պետք է վճարի 150 միլիարդ տուգանք Ադրբեջանի տարածքը օկուպացնելու համար եւ 300,000 ադրբեջանցին, որ չի վերադառնում Հայաստան, դատապարտում են։ Եվ դա անգամ Պաղեստինն է դրան դատապարտել Հայաստանին, որը ինքնուրույն պետություն էլ չի, իսկ Հայաստանը ճանաչել է նրան։ Այսինքն սա է խնդիրը, որ մենք ուզում ենք հասկանանք, եթե վաղը կանգնելու ես ու ասես, դե ես ասում եի Արցախը Հայաստան է եւ վերջ, բայց միջազգային հանրությունը չընդունեց, ես էլ ընդունեցի միջազգային հանրության ընդունածը։ Բա վաղը որ միջազգային հանրությունը ընդունի, որ Հայաստան գոյություն չունի, դա արևմտյան Ադրբեջանը ինչ պետք է ասես։ Եթե ես չհամաձայնվեմ միջազգային հանրության հետ, նշանակում է մենք պատերազմ ենք ուզում։ Դուք պատերազմ եք ուզում։ Չէ, բայց Վաշինգտոնյան փաստաթուղթը Ալմաթայի այդ
վարչագագրով տարածքների ճանաչումը, սա ինչպես կարող են վիճարկել, որ Արևմտյան Ադրբեջանի Հայաստանի տարածքը։ Մենք ունենք չէ փաստաթուղթ, որտեղ կողմերը ճանաչել են միմյանց տարածքային ամբողջականությունը։ Նախ փաստաթուղթը նախաստորագրված է, ստորագրված չէ։ Դա վիճելի է դարձնում մեր տարածքը։ Դրանպես փաստաթուղթը ուժի մեջ մտած չի։ Եվ երկրորդ, այդ փաստաթղթով է գրած փոխադարձաբար ճանաչում ենք տարածքային ամբողջականությունը, բայց եթե այդ նույն օրը դա հայտարարվում է, դրա հաջորդ օրը Ալիևը հայտարարում է, որ պետք է սահմանադրությունը փոխեք, տարածքային պահանջ եք ներկայացնում, այլապես մենք Ամերիկային կասենք Հայաստանը խաղաղություն չի ուզում, ձեզ չի հարգում, որ ձեր ղեկավարությամբ, այսպես ասած միջնորդությամբ ընդունած փաստաթուղթը չի։ Կամ այսպես, եթե Ադրբեջանը տարածքային ամբողջականությունը ընդունում է, Արևմտյան Ադրբեջանը այդ համաժողովները Ալիևի հանձնարարությամբ որ անում է, ու ամբողջ աշխարհին տարածում, վաղը ինչ է տեղի ունենալու։ Այո, ես ընդունում եմ Հայաստանի տարածքային ամբողջականությունը, բայց միջազգային հանրությունն էլ ասում է՝ մի րոպե, եթե դու խաղաղություն ես ուզում Ադրբեջանի հետ, բացատրի ինչու չի կարող 300,000 ադրբեջանցի գա Հայաստան։ Ինչի կարող է գերմանացին Ֆրանսիայում ապրի, չի կարող ադրբեջանցին գա Հայաստան։ Բայց դրա պատասխանը Հայաստանը չունի, չի կարող բացատրել։ Ոնց ինչ է ունենալու։ Ասի եթե համաձայն չեմ, ուրեմն պատերազմ է սկսելու Ալիևը զորով մտնելու է։ Ասես կամ մտնելու եմ ավտոմեքենաներով կամ տանկերով։ Չեք լսում Ալիևի ասածները։ Հա լսում ենք պարոն Անտինյան, Ալիևը շատ բան կարող է խոսել եւ իր այդ ամպագորգոր սույթով ու ելույթներով միշտ աշկի է ընկել, բայց դա նշանակում է, որ նրա բոլոր ասածները պետք է մենք այսպես հալած յուղի տեղ ընդունենք, հա։ Շնորհակալություն։ Այսինքն Ալիևը ստախոս է։ Բա խաղաղությունն ում անունից եք մեզ խոստացել։ Բայց խաղաղությունը մեզ եւ Թրամփն է խոստացել, եւ Փաշինյանը ասում, որ ես խոստացել եմ եւ իրականացրել եմ, եւ հիմա դուք նաեւ ավելացնում եք Ալիևի։ Չէ, ինքը ասել Ալիևն է ասել, ոչ թե ոնց ասում է, հոյ մենակ ես չեմ ասում, Ադրբեջանն էլ է, չէ ասում։ Բացի դրանից, իսկ երբ է Ամերիկան մեզ անվտանգության երաշխիքներ տվել։ Ամերիկայի Միացյալ Նահանգները բիզնես ծրագիր է ցանկանում անի Սյունիքի ճանապարհով։ Եվ այդ ժամանակ, երբ որ ոգևորված եկան ու սկսեցին տարածել երկրով մեկ, որ վերջ Ամերիկան մտավ Հայաստան ու վերջ այլևս Ռուսաստանի ոտը կտրեցինք այստեղից, 100 անգամ բացատրել եմ, եթե Ամերիկան մտել է, ուրեմն պետք է ինչ-որ մեկը դուրս գար։ Ամերիկայի ծանրաքաշ Ամերիկան, եթե միտեղ մտնի, դա ցունամի էֆեկտ է, պետք է ուրեմն լրիվ sense պատերով տա մնացածին։ Իսկ դուք տեսել եք Ամերիկայի մտնելուց հետո Ռուսաստանը դուրս է եկել։ Անմիջապես Նիկոլ Փաշինյանն ասեց, այս նույն ծրագիրը Պուտինին առաջարկեցինք, ինքը չուզեց։ Հետո Տրամփի ադմինիստրացիան մեզ առաջարկել եկեք անենք։ Ինքը չասեց 3 ամիս հետո վերջապես արդյունք տվեց օգոստոսի 8-ի փաստաթուղթը, այլևս ավելի սերտ մոտեցանք Ռուսաստանին։ Այլևս Ռուսաստանի հետ ցամաքային կապ հաստատեցինք։ Բա այդ չեք լսում։ Հիմա լավ, դուք ինչպես կանվանեք ներկայիս իրավիճակը, եթե ոչ խաղաղություն, ինչպես ներկայացնում է վարչապետ Փաշինյանը։ Եթե մենք նայենք խաղաղությանը, 94 թվականից զինադադար էր, չնայած կրակոցներ լինում էր, զոհեր լինում էին, բայց այդ արդյունքում Ադրբեջանը զինվում էր։ Այդ ընթացքում Ադրբեջանը միջազգային հանրության հետ աշխատում էր, որպես իրան ագրեսոր չհամարեն։ Եվ ինչպես տեսակ, երբ որ սկսվեց 44-օրյա պատերազմը, մենք տեսանք, որ այո, դատապարտումներ, քննարկումներ, անհանգստություններ եղան, բայց այնպես չեղավ, որ որևէ մեկը Ադրբեջանին սաստեց։ Ադրբեջանը ավելի շուտ իմացավ, որ իրան սաստող չի լինելու։ Ոչ Ռուսաստանը, որի հետ ինքը փաստաթուղթն արդեն ստորագրել է ռազմավարական գործընկերության, Ուկրաինայի վրա հարձակվելուց 2 օր առաջ։ Որտեվ դրանով է Ռուսաստանը իր ձեռքերը բացեց Ուկրաինայի վրա հարձակվելու, որտեվ ինքը գիտեր, որ կարող են սանկցիաներ լինել, փետրվարի 22-ին Ադրբեջանի հետ ստորագրեց, փետրվարի 24-ին հարձակվեց։ Այսինքն նաև արևմուտքից մենք չտեսանք կոշտ ձևով այնպիսի հակազդեցություն, որը կզսպեր Ադրբեջանին։ Մինչև վերջ կռվեց այնքան, մինչև եկավ հասավ նրան, որ Նիկոլ Փաշինյանին ասին սրան համաձայնվի, ինքն էլ համաձայնվեց։ Սա է եղել։ Այսինքն նշանակում է, եթե ինքը հիմա զինվում է, միջազգային հանրության հետ աշխատում է, ինքը ասում է, որ Հայաստանը իմ տարածքն է, մենք ասում ենք բերեք կոնֆլիկտ չստեղծենք Ադրբեջանի հետ, միջազգային հանրությունը ինչ է լսում։
Լսում ասում այն բար, դե այն ժամանակ Ալիևն ասում էր մի միլիմետր չեմ զիջելու, դա իմ հողն է, պարտվել էր ասում էր չեմ զիջելու, Հայաստանից ասում էին լավ էլի, բեր զիջենք մենակ համաձայն, չէ համաձայն չեմ, բոլորը որ լսում են ասում են ժողովուրդ, եթե մի կողմը պատրաստ է հանձնի, մի կողմը մի միլիմետր պատրաստ չի զիջի, այդքան զոհերից հետո, այդքան կորուստից հետո, ուրեմն կարող է իսկապես այդ հողը նրանն է, որ իր ջանը ավելի շատ է ցավում։ Այսինքն դուք միջազգային հանրության մոտ նրանք բոլորը մանրամասը գիտեն ինչա կատարվում Արցախի հետ կապված կամ Հայաստանի, Ադրբեջանի, այսինքն բոլոր գործերը թողած մանրամասը հետ են ուսումնասիրում։ Նրանք լսում են կարծիքներ, վախվորած կարծիք Հայաստանից, զգուշ նես բան չանենք Ադրբեջանի, նեղացնենք մենք խաղաղության են գնում եւ ագրեսիվ պահվածք Ադրբեջանի կողմից, որը որ ասում է այդ իմ տարածքներն է, իսկ եթե տարածքային ամբողջականությամբ ենք նայում, Ռուսաստանը քանի անգամ է ճանաչել Ուկրաինայի տարածքային ամբողջականությունը, դա խանգարեց, որ ինքը մտնի Ուկրաինա, իսկ եթե Ադրբեջանը վաղը որպես գործընկեր, համարենք վաղը Տրամպը չի մեկ ուրիշն է, լրիվ ուրիշ իրավիճակ է աշխարհում, բայց համարենք եթե այսօր Ադրբեջանը Տրամպի հետ համաձայնացներ, ասեր լավ է, բերեք այդ հարցը ես լուծեմ, ով էր մեզ պաշտպանելու, Ռուսաստանը, Ամերիկան, այսինքն նշանակում է մենք չենք հասել դրան, մենք Ամերիկայի հետ գործընկեր չենք, եթե մենք Ամերիկայի հետ գործընկեր լինեինք, դա շատ լավ կլիներ, բայց մենք Ամերիկայի հետ գործընկեր չենք։ Հիմա սպասվում է, որ ԱՄՆ փոխնախագահն է գալու Հայաստան փետրվարին, ամեն դեպքում այդպիսի տեղեկություններ են շրջանառվում եւ կանխատեսում են, որ թրիփի հիմնարկեքի արարողությունն է տեղի ունենալու։ Հիմա դուք անվանեցիք բիզնես նախագիծ, հիմա այս բիզնես նախագիծը ինքնին որոշակի անվտանգային երաշխիքներ չի տալու Հայաստանին։ Ոչ։ Եվ ինչ է տալու Հայաստանին։ Հիմա ասեմ։ Երբ որ Հայաստան եկան ու ասեն վերջ անվտանգությունն ապահոված է, Ամերիկայի դրոշը որտեղ եղավ չեն հարձակվի, մենք հիշեցնում ենք, որ Ամերիկայի դրոշը դրած էր գործարան կառուցելու ժամանակ, Ադրբեջանը կրակում էր Ամերիկայի դրոշի վրա։ Ինչ արեց Հայաստանի իշխանությունները, վերցրեցին գործարանը տեղափոխեցին։ Նորություն է դա։ Այսինքն ոչ թե նա Ամերիկայի վրա էր կրակում, Ամերիկան այդ դրոշը դնելով մեզ երաշխիք չէր տվել, դա բիզնես պրոյեկտ էր։ Հիմա երբ որ եկան ու մեզ ասին վերջ անվտանգություն ապահոված է, Իրանը ասեց էդ ինչ եք անում։ Ես դե չգոհ եմ ու վերջերս նորից թարմացրեց այդ թեման, որովհետև մինչև այդ ասում էր ոնց որ թե փարատվել են կասկածները, բայց հիմա քանի որ բավական ագրեսիվ ձևով Ամերիկա-Իրան կոնֆլիկտը սրվում է, անգամ Իսրայելը Ամերիկային ասում է թույլ տուր նորից հարվածեմ, հետո խնդրեմ ենք ունենալու։ Եթե դու գնացիր, Իրանն էլ ստեղծեց միջուկային զենք, հարվածը ես եմ ուտելու, Ամերիկան չի ուտելու։ Այս լարվածության ֆոնին Իրանը նորից հիշեցրեց, որ ոչ, ես դժգոհ եմ, որ այդ ճանապարհը անցնի։ Ես դժգոհ եմ, որ ամերիկացիները մտնեն։ Ինչ արեցին Հայաստանի պաշտոնյաները, ասցին եղբայր ինչ անվտանգություն, ինչ ամերիկյան զորքեր, սա բիզնես պրոյեկտ է։ Ինչի մասին եք խոսում, փարատեցին Իրանի կասկածները, իսկ դա ասեցին այսինքն իրանք ասում են Իրանին ասենք, որ սա բիզնես պրոյեկտ է, Ամերիկան ներկայացված չի, հայ ժողովրդին ասենք, Ամերիկան մեզ անվտանգություն է ապահովել, ու բացարձակ իրանց մտքով չի անցնում, որ այս երկու հայտարարածը կարելի է դնել իրար կողք։ Այս վաղուց արդեն չի կարելի ասել, էլի սա ներքին շուկայի համար է, ներքին սպառման, սա էլ արտաքին։ Այդ բոլորը որտեղ էլ մի բան ասեք, բոլորը դառնում է հանրության համար հայտնի բան։ Այս պարագայում, այսինքն ես չեմ ասում, որ դա անվտանգային երաշխիք չի, իշխանություններն են ասում։ Եվ այս պարագայում մենք խնդիր ունենք, իսկ Ամերիկայի Միացյալ Նահանգները ենթադրենք եկավ թրիփի հետ կապված որոշում կայացրեցին։ Մինչև այսօր մենք չգիտենք, չէ՞, թրիփի հարցում 49 տարով են վարձակալելու, թե 99։ Եվ եթե վարձակալեցին համատեղ ձեռնարկությունը Հայաստանի հետ, Հայաստանի բաժնեմասը որքան է, կապված ներդրում Հայաստանը անելու է, թե ուղղակի քանի որ տարածքի տերը Հայաստանն է, որպես բոնուս ստանալու է այսքան տոկոս բաժնեմաս։ Եվ այդ դեպքում Միացյալ Նահանգները փող չի դնելու։ Հանկարծ չհավատակ, որ Միացյալ Նահանգները փող է դնելու։ Միացյալ Նահանգները կազմակերպելու է, փողը դնեն ուրիշները։ Այդ ուրիշները որ փող դնեն, Հայաստանին պետք է ասեն, բա ինչ երաշխիք, այդ մարդը փող է դնում, ներկայացված չլինի դրա մեջ։ Մեկ է Հայաստանի համաձայնությամբ կհայտնվի մեկ ուրիշը։ Հիմա ասում ենք, եթե այդ ճանապարհը Ադրբեջանը չօգտագործի, Հայաստանին դա պետք չէ։
որովհետև Հայաստանը ներպետական բեռներ այդ ճանապարհով չի օգտագործելու։ Այսինքն այդ ճանապարհը մեզ պետք չի, եթե Ադրբեջանը տրանզիտ չի օգտագործելու։ Վաղն էլ գիտեք ինչ են ասելու։ Եթե Ադրբեջանը փող չդնի, Ադրբեջանը ներկայացված չլինի այդտեղ։ Ինչ շահագրգռվածություն է, բարվաղ Ադրբեջանը կանգնի եւ ասի այդ ճանապարհը մենք չենք օգտագործում։ Ոնց որ միջի եղել հիմա էլ պետք չենք օգտագործում։ Բա մենք ինչ ենք անելու։ Բերեք առաջ քաշում անենք Ադրբեջանին, թող ինքը փող դնի, թող ինքը ներկայացված լինի, որպեսի սիրտը տաքը լինի ճանապարհը աշխատացնելու վրա։ Եվ մեկ է շուռ եք գալու տեսնում եք, բաժնետերից մեկը Ադրբեջանն է, մեկը Թուրքիան է, մեկն էլ Ամերիկան է, որ Ադրբեջանը Ամերիկային ասում է, չեմ ուզում հայերի երեսը տեսնեմ։ Էնպես անում ես անխոչնդոտ անցնենք։ Հետո կկանգնենք մենք իրար հետ եթերում, կասենք, բայց ինչի է էսպես եղավ։ Ոնց մեկներովս չեր անցե։ Լավ, պարոն Անտինյան, Ալիևյան ռեժիմը այս պահին, երբ բենզինն է վաճառում Հայաստանին, ինչ խնդիր է լուծում։ Ինչու է հնարավորություն տալիս Նիկոլ Փաշինյանին ավելի վստահ պնդել, որ խաղաղություն է հաստատված։ Որովհետև այսպեսի խնդիր կա, այն պայմանավորվածությունները, որը ունի ինքը Նիկոլ Փաշինյանի հետ, իմիջիայլոց Նիկոլ Փաշինյանը թե մի բան պայմանավորվում է, ոնց է, որ բոլորը ուզում են, որ ինքը լինի։ Պատճառը ինչ է։ Որտեւ ինքը գնում է, ասում է Վլադիմիր Վլադիմիրիչ, խոնարհվում եմ քո առաջ, ուրա ոտքերդ, խնդրեմ։ Ասա Հայաստանը մի մարդ, որը ավելի դες գլուխը գետնին խփելով կխոնարհվի։ Ինձանից լավ խոնարհվող դու չես գտնի։ Գումարած ես հանրային աջակցություն ունեմ։ Ասում եղավ, մտամիշ խնդրեմ ունենք իր հետ։ Նույն ձևի գնում է Էրդողանին, վայ, ավակ ընկեր, առանց քո խորհրդի, բա մենք կարանք ապրենք, վայ, լավ եք, էլի ժողովուրդ ջան, դու որպես մեր ավակը, մեր մեծը, մեզ խորհուրդ տուր։ Գնում է նույն ձևի Ալիևին, վայ։ Այսինքն ինքը բոլորին խոստանում է, որ դու ես դրության տերը, դուք ցանկացեք, որ ես ելնեմ։ Ալիևը մտածում է, ասում է Հայաստան, եթե ուրիշ մարդ ընտրվի, Փաշինյանի չափ կզի չի Հայաստանի շահերը։ Ոչ, ինձ լրիվ ձեռք է տալիս։ Կարծում եք չեն զիջի այլ ուժեր, եթե ընտրվեն։ Բացառվում է։ Հայաստանում այդպես մարդ չի։ Թուրք կա Հայաստանում երկրի ղեկավար, ձեռը դնի երցվի, որ պաշտպանելու է Հայաստանի շահերը, այնքան Հայաստանի շահերը չի վաճառի Թուրքիային ու Ադրբեջանին, ոնց որ Փաշինյանը։ Դա նորություն չի, դա ապացուցված բան է։ Մարդը կոնկրետ փաստերով է դա ապացուցում, պետք չի չարչարվել։ Հիմա դրա համար Ալիևն ինչ է անում։ Եթե մարդը կանգնում մեզ ասում է, մինչև պայմանագիր չստորագրենք, խաղաղություն չի լինելու։ Իսկ Հայաստանը սահմանադրություն չի փոխե։ Այդ նույն Ալիևը առանց փաստաթղթի, առանց սահմանները բացելու ինչի է թույլ տալիս, որ իր տարածքով ապրանք անցնի, որովհետև դա ընդհանրապես իր բարի ցանկությունն է։ Կուզի կբացի, չուզի չի բացի։ Կուզի կթողի ուրիշ ապրանք կասնի։ Այսօր անգամ Փաշինյանն ասում է, փորձելու ենք, մենք էլ էստեղից ինչ որ բան ուղարկենք։ Քանի տարի է պետք, որ դու փորձես քո գործընկեր Ալիևի հետ, իմանաս ի վերջո ինքը թողելու է Հայաստանից ապրանք դուրս գա, թե մենակ ինքը որ ապրանք ուզենա թողելու է, որը չէ։ Հիմա մարդիկ ասում են Ադրբեջանը ինչքան էլ բենզին արտադրի, ինքը ինչ որ ծավալներ ինքը նաև գնում է։ Մենակ այն չի, որ ինքը արտադրում է, արտահանում է։ Եվ այդ պարագան բարձ հարց են տալը, մարդ, որը ինքը ուրիշից առնում է բենզին, ինչա ինքը վաճառում Հայաստանի։ Եվ որ այդ ապրանքի գինը էժանելի, ասեն ժողովուրդ ջան, Ալիևը մեզ էժանություն բերեց։ Եվ այդ պարագայում ինչա, դա նախընտրական կաշառք է։ Եթե որևէ մեկը նախընտրական կաշառք բաժանի, նրանք ձերբակալ են։ Հիմա Ալիևը Փաշինյանի անունից նախընտրական կաշառք է բաժանում։ Ասում է ժողովուրդ ջան, բենզինն էժանացրել եմ, բա հետո ինչեր եմ անելու։ Լա չգիտեք ինչեր եմ անելու։ Լա Նիկոլ Փաշինյանին ընտրեք, բա այդ որ ես աջակցեմ իրան, որ ընտրվի։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչև առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե, ձեր առողջ եւ ամենաերջանիկ շպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։
Վաճառվում է գերմանական հնաոճ դաշնամուր 1892 թվականի արտադրության ֆոն Մուլբախ, գտնվում է գերազանց վիճակում, կինը 15,000 ԱՄՆ դոլար, հեռախոսահամար 094 115 310։ Երևան փոստը Գրանադայի ուզում, տեղեկացնում է։ Դրամական փոխանցումներ 1%-ով։ Օդանավով 1 փաունդը 2.99։ Նավով ուղարկեք 1 արկղ, երկրորդ արկղը անվճար։ Ավտոմեքենաների փոխադրում անհավատալի արժեքներով։ Ինչպես նաև կահույք եւ մեծ չափի բեռների փոխադրում։ Jackpot հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական եւ ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաև կարող եք ցանկացած ապրանք պատվիրել եւ ձեռք բերել կարճ ժամանակում։ Jackpot-ի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 2252։ Jackpot հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ 60-ից ավելի ճանաչված եվրոպական բրենդների ինքնատիպ, չկրկնվող եւ մատչելի ընտրանին Fortuna Home and Country House խանութ սրահում։ Նորավոճ սպասք եւ կահույք հորեկա բնագավառի համար, տեքստիլ տնտեսական ապրանքներ, ամեն ինչ գեղեցիկ կյանքի համար։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ։ Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Տպագրեք ձեր գիրքը Նոյան տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ եւ այլն։ Հասցեն քաղաք Երևան, Իսահակյան 28 առաջին հարկ։ Իսկ մյուս սցենարը, եթե պատկերացնենք, որ Նիկոլ Փաշինյանը չի վերարտադրվում կամ նրա իշխանությունը եւ գալիս են նախկին նախագահներից որևէ մեկը, օրինակ Ռոբերտ Քոչարյան կամ Սերժ Սարգսյան, իրենք ինչպես են վարվելու այս համաձայնությունների հետ, Ադրբեջանի հետ հարաբերությունների առումով։ Նախ ասեմ, որ նախկին նախագահները վերադառնալու որևէ շանս չունեն։ Իրանք եթե նույնիսկ փորձում են քաղաքականության մեջ նորից Երևան, չեն կարող չերևալ, որովհետև երկուսն էլ աշխատել են Ադրբեջանում, երկուսի վրա էլ կա KGB-ի դոսիե, այս որ հիմա Նիկոլ Փաշինյանը Հայաստանում ցույց է տալիս, նրանց վրա դա կա Ադրբեջանում, որովհետև այն ժամանակ լղիմը գտնում էր Ադրբեջանի կազմում։ Քանի անգամ ասած կլինեմ, անգամ դուք եք ասել, փաստեր ունեք, ասել եմ այո, եթե ուզում եք թողից դատի տան, ես ապացուցեմ։ Այսինքն ինչի՞ մա խնդիրը։ Եթե իրանց դոսիե են գտնվում Ալիևի մոտ, նա բացում թերթում ասում է տղաներ, դուք պետք է ակտիվ լինեք։ Ակտիվ չեղաք, եթե դուք ինձ պետք չեք, ես կդնեմ կպայթեցնեմ ու կսկսի ծաղրել Հայաստանին, կասե դուք չեք, իմ գործակալներից մեկը 10 տարի աշխատեց, գնաց, իմ գործակալներից մյուսն եկավ 10 տարի աշխատեց, գնաց, դուք ինչ երկիր եք, ինչի դա ինքը չի անում, որտեղ դեռ նրանցից սպասելիք ունի, հայ ժողովուրդը երկուսից էլ սպասելիք չունի, հայ ժողովուրդը նրան չի էլ ընտրելու, եթե իրանք գետի պես նույնիսկ սենց միլիարդները լցնեն փողոցով սենց գնա, իրանք չեն ընտրվելու, բահարդ չի ծագում, իսկ իրանք դա չգիտեն, իրանք չեն կարող չմասնակցել, որտեղ 2018 թվականին դե Սերժ Սարգսյանը որ չոքներ Նիկոլ Փաշինյանը վարչապետ կդառնար, անգամ քվեարկությամբ ու շատ բաներ, որ մարդիկ լավ կասկածը գիտեն ինչ կատարվեց։ Ռոբերտ Քոչարյանը 2021 թվականին ոնց դոշ տվեց։ Գալիս է մի հրեշ, շուտ արեք դեմն առեք, գնացեք Փաշինյանին ընտրեք, հրեշը գալիս է։ Հիմա ախր դժվար է էլի այդ երկու ժամկետանց հրեշներով վախացնել։ Հիմա դրա համար պետք է իրան գոնե խաղի մեջ լնեն, ինչ ձայն էլ փախցնեն լավ է։ Հետո փորձեն նենց անեն, որ ժողովրդին ասեն, այդ տեսեք Ռուսաստանը ցանկանում է ուրիշի միջոցով գա իշխանության։ Կարելի է կարծել Պուտինը Փաշինյանի հետ խնդիր ունի, ինքը ուզում է, որ իր մարդը ելնի Հայաստանից որևէ մեկը։ Դա այնքան կեղծորակարգ է։ Ես չեմ բացառում իհարկե, որ ռուսամետ գործիչներ Հայաստանում կան։
Իհարկե կան։ Իրանք են ցանկանում գալ իշխանության, լավ լինեն Ռուսաստանի հետ, բայց դա այնպես չի, որ Ռուսաստանը իրանց աջակցում է, ում պետք է աջակցի։ Մանավանդ որ այսօրվա Ռուսաստանի վիճակը նայելով ոնց է ներքաշված պատերազմի մեջ, ինչ խայտարակ վիճակի է նրա տնտեսությունը, մարդիկ ովքեր գոնե տարական պատկերացում ունեն, մարդիկ ասում են մենք ռուսամետ ենք։ Ես Ռուսաստան չեմ գնում, չեմ հիշում վերջ անգամ քանի տասնյակ տարի առաջ եմ եղել։ Բա դուք ամենօրյա ռեժիմով գնում եք, շփվում եք։ Դուք Ռուսաստան չեք տեսնում ինչ է կատարվում։ Չեք տեսնում այդ երկրի վիճակը։ Այդ չքավորությունը, որ արդեն պատել է այդ երկրում։ Չեք տեսնում այդ, այսինքն դուք ինչ եք առաջարկում Հայաստանը գնա 2026 թվականի ընտրության, սպասարկի Ռուսաստանի օրակարգ։ Դա այնքան աբսուրդ է։ Դրա համար երբ որ դուք ասում եք Փաշինյանը չլինի բաով, Փաշինյանը որ չլինի հաստատ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը չեն լինելու։ Եթե ես խոսում եմ որ Փաշինյանը չլինի բաով, լինի նորմալ ուժ, որը որ կարողանա ասի մեր երկրի ապագան, եվրոպական ինտեգրացիան, իրական եվրոպական անդամակցություն, ոչ թե խաղեր տալ Նիկոլ Փաշինյանի նման, ասել օրենքը ընդունենք, ժողովրդին խաբենք, բայց իրականում գնանք Եվրոպա, ասենք, մինչև այդ մակարդակին չհասնենք, մենք չենք գա։ Իսկ այդ մակարդակին առաջիկա 1000 տարում կհասնենք։ Ինքն էս փոքր թվեր չի ասում։ Հո միամիտ չի փոքր թիվասի բռնվի։ 500 տարի 1000, սկզբից 500 ասես, տեսավ ժողովուրդը մարսեց, հիմա արդեն 1000 ասում։ Ուզում եք 1000 տարի հետո հանդիպենք այսպես, պարզի որ Նիկոլ Փաշինյանը դեռ խորանում է ԵԱՏՄ-ի մեջ, դեռ խորանում է Ռուսաստանի հետ հարաբերությունները։ Պարոն Անտինյան, ձեր կարծիքով ինչու Ալիևը չմասնակցեց ԱՊՀ պետությունների այդ ղեկավարների ոչ ֆորմալ գագաթնաժողովին։ ԱՊՀ իրանց ոչինչ չի ներկայացնում։ Բա կապերը Պուտինի հետ անձնական ջեր։ Ընդհանրապես ԱՊՀ-ն դա Պուտինի հետ հանդիպում էր ենթադրում։ ԱՊՀ անդամ երկրների ղեկավարները։ Սա առաջի դեպք չի, Ալիևը մինչև վերջի պահը չի ասում, որ չեմ գալու, անգամ Ռուսաստանից ասեցին, որ հանդիպումը ալնելու Փաշինյանի հետ, Ալիևի հետ, մինչև վերջի պահը նա չասեց, որ չեմ գալու։ Վերջի պահին, երբ որ արդեն Նիկոլ Փաշինյանը ոգևորված կնա, կարող է Նիկոլ Փաշինյանը իմանալ Ալիևը չի գալու, ինքը գնար ԵԱՏՄ-ի գագաթնաժողովին, որովհետև առաջի դեմքերի մակարդակով էր, հետո ԱՊՀ-ին չմնար։ Բայց երբ որ իմացա որ Ալիևը գնում է, թե ինքը ոնց չգնա, միջև վերջի Ալիևը ասեց գալիս եմ, հետո ասեց չեմ գալիս, Նիկոլ Փաշինյանն արդեն գնացել էր։ Հետո տարածեցին որ Ալիևը զբաղված է կարևոր գործերով չէր կարողա։ Եվ Պեսկովն էլ ասեց ըմբռնվում, դե հասկանում եմ, տարեվերջին բոլոր ղեկավարները զբաղված են։ Այսինքն ցույց տվեց, որտեղ մի պարապը կա, որ եթե տեսներ էլ որևէ բան չկա անելու Մոսկվա չգնար, պետք է գնար մի դահլիճը մեր երեխեքին հավաքեր, սկսեր բացատրել նոր Հայաստանի մասին ինչ որ բաներ, իրական Հայաստանի մասին։ Ինքը այնքան ազատ ժամանակ ունի, դրա համար իր համար շատ նոր, այսինքն երբ որ քո ներկայությամբ ասում են, որ մեկ ուրիշը շատ զբաղված է, պատկերացնում եք ինչ կարծիք են քո մասին։ Եվ իրան պարզապես պետք էր արևմուտքին ասել, ձեր ընկերը ես եմ։ Պուտինն ով է, որ ես գնամ նրա հետ հանդիպման։ Ինքը Պուտինի լավ էլ օգտագործում է։ Ինքը Պուտինի միջոցով լավ էլ իր ուզածնանում է, բայց առերևույթ, ինչպես նայում եք, Նիկոլ Փաշինյանը գլխապատառ գնաց հանդիպեց, իսկ Ալիևը զբաղված էր։ Ում համար էր դա։ Իհարկե դրսի համար։ Եկեք տարին ամփոփենք եւ մեր հարցազրույցն էլ ամփոփենք, պարոն Անտինյան, չկա արդյոք որևէ ձեռքբերում, որը բխում է մեր երկրի շահերից եւ կարող է իսկապես ուրախացնող լինել մեր ժողովրդի համար։ Այսպես ասեմ, ես եթե ապագային չհավատամ, անիմաստ կհամարեմ ընդհանրապես իմ հրապարակային գործունեությունը, ում համարեմ ներվերես ու առողջությունս ծախսում։ Բնական է, որ ես հավատում եմ այդ ապագային եւ համառորեն հավատում եմ այդ ապագային։ Եթե 20 տարուց ավել ես գտել եմ, որ մեր երկրի ապագան Եվրամիությունն ու ՆԱՏՕ-ն է եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ ռազմաքաղաքական, տնտեսական փոխշահավետ համագործակցությունը, լրիվ ուրիշ մարդիկ են եղել իշխանության։ Եվ այդ 20 քանի տարվա մեջ բոլորը աչքի առաջ ա եղել։ Ես իմ ասելու համար ինչ եմ շահել բացի տուժելը, իմ խոսելու համար բացի կորցնելը, ինչ եմ շահել, դա բարդ բան չի, չէ՞ տեսնելը մարդկանց աչքի առաջ։ Այսինքն դա նշանակում է ես հավատացել եմ, որ քայլ առ քայլ պետք է հասարակության տրամադրությունը փոխվի, որովհետև հիմա ես դա էլ ասեմ, մեր մոտ ինչ են անում։ Թվում է թե եթե սահմանը բացվեց, Թուրքիան կգա Հայաստանը կառնի փողով։ Բայց չի Թուրքիան համաձայնվում։ Գիտեք ինչքան մարդը ինձ այդ հարցը տվե։ Ասում ժողովուրդ, որովհետև Թուրքիան հայ ժողովրդին ավելի լավ գիտի, քան
դուք ինքներդ պատկերացնեք, լավ ուսումնասիրում են իրանց հատուկ ծառայությունները, ասում են, բա որ մենք մտանք ու ժողովուրդը հակազդեցությամբ պատասխանեց, լծվեց փողոց, Նիկոլին տապալեց եւ իշխանությունը վերցրեց, սահմաններ փակեց, բա ինչ ենք անելու։ Իրան ինչա պետք։ Իրան պետքա մինչև փողով մտնելը երկրի ներսում ստեղծի մթնոլորտ։ Թուրքիան մեր բարեկամն է, Ադրբեջանը մեր բարեկամն է։ Մենք ենք մեղավոր, որ իրանց հետ վատ ենք եղել։ Մենք ենք սխալ եղել։ Մենք ինչով պատկերացումներ ենք ունեցել Թուրքիայի տարածքը մերն ենք համարել։ Մենք ու ինչա ստացվում։ Մենք պետք է պատրաստ լինենք աղուհացով դիմավորենք Թուրքին ու ադրբեջանցուն։ Երբ որ իրանք համոզվեն, որ հասարակությանը Նիկոլ Փաշինյանը պատրաստել է, այլևս արդեն խնդիր չի դռներն ու սրտները բացել Թուրքի ու Ադրբեջանցու առաջ ու Հայաստան պետություն շուրջ կգա կտեսնեք չկա, բայց ուշադրություն դարձրեք, պետականություն չենք ունեցել, հազարամյակով հայը մնացել է ու հայա մնացել, պայքարել են նրա դպրոցի դեմ, բայց էլի հայ լեզուն չենք կորցրել, կրոնի դեմ են պայքարել, բայց չենք կորցրել, բայց հիմա ուշադրություն դարձրեք, քանի տարին է բավարար, որ հիմա ով որ խոսում է Թուրքիայի եւ Ադրբեջանի վտանգից, ասում են դու ինչ ես զում, պատերազմ ես զում, մեր թուրքերի ու ադրբեջանցիների դեմ ես խոսում, ով է քեզ վճարում, որ թուրքերի ու ադրբեջանցիների դեմ խոսաս։ Աբսուրդ է, դուք պատկերացնում եք հայ մարդուն մեղադրում են, թե ինչի ես դու վտանգ տեսնում թուրքից ու ադրբեջանցուց։ Մի կարճ ժամանակ էլ կանցնի, իմ նման մարդիկ էլ ասպարեզից դուրս կգան, դեմը կփագեն։ Հետո կկանգնենք աղոհացով կդիմավորենք Թուրքին ու գոնե բարեբախտաբար այս ժամանակ ողջ չեմ լնի, էլի, գոնե դա չեմ տեսնի, հիմա ինձ կոտորում եմ, որ գոնե խիղճս հանգիստ են աշխարհ գնալուց առաջ իմ երկիրը կորցրած չտեսնեմ, իմանամ ապագային բան ենք թողում։ Իմ հարցը տխուր ավարտի մասին չէ, պարոն Անտոնյան։ Ես ասեցի, որ դա տխուր ավարտ չի, եթե դու վճռական ես, որ քո երկիրը շարունակական է լինելու, եւ սա մի էպիզոդ է, որ այդ էպիզոդը մենք պիտի կարողանանք հաղթահարենք։ Առավել եւս հասարակությունը տեսնում եք, մեր աչքի առաջ քանի տարվա ընթացքում սես թուրքասեր դարավ։ Մեր աչքի առաջ եղավ, չէ, 1000 տարի առաջ չի եղել կամ 100 տարի առաջ։ Մեր աչքի առաջ տեսնում եք ոնց է հասարակությունը փոխում։ Ցույց տուր գումարը, վերջ։ Եվ ճանապարհը բացի, էժան ապրանք կգա, վերջ։ Մի հատ մեկը չի հարցնում, իսկ մենք ինչ ենք էժան վաճառելու։ Թուրքական ապրանքը մտավ, գյուղմթերքը մտավ, հողատեսքերի 50%-ը անմշակ է գյուղատեսական նշանակության։ Թուրքական ու ադրբեջանական ապրանքը մտավ, էժանա սկզբից ուրախացար, բայց այլևս դու բարիք չես ստեղծում։ Քո գնողունակ պահանջարկը իջնում է, որովհետև դու արդեն արտադրող չես, ինչով ես առնելու էժան ապրանքը։ Դու այսօր արտադրող ես, դու փող ունես, գնողունակ պահանջարկ ունես, կառնես թեկուզ 5 դրամ ավել։ Բայց վաղը դու քո տնտեսությունը փլուզվում է, եւ դու 5 դրամ պակասով էլ չես կարող առնել, որովհետեւ դու այլևս այդ փողը չունես։ Հիմա մենք դա չենք տեսնում։ Այսինքն դուք կարծում եք, որ դրա դեմը առնելու համար ինչ է պետք։ Համառ վճռականությամբ խոսել մեր երկրի ապագայի համար եւ իրապես տեսնել, որտեղ է մեր բարեկեցիկ անվտանգ եւ ժողովրդավար ապագան մեր երկրի։ Շնորհակալ եմ։ Մեզ դիտողներին հիշեցնեմ, որ զրուցում էի քաղաքագետ Էդվարդ Անտոնյանի հետ, մեր ուղիղ եթերները կարող եք դիտել Patreon-ում, նաև այդ հարթակում աջակցել մեզ էկրանին երևացող QR կոդով։